Եվ այսպես, բացառիկ նորարական լուծումներով բուժեք ձեր ծնկահոդում առաջացած խնդիրները եւ առհասարակ տարբեր խնդիրներ շարժողականության հետ կապված, օգտագործելով կպչուն այս միջոցներից, պատվիրեք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում գործում է առաքում։ Եվ այսպես ուշադրություն, Հայաստանի Հանրապետությունում տասնյակ տարիներ քաղաքականությամբ զբաղված իշխանություն եղած մարդիկ այսօր խոսում են, քննադատում են Հայաստանի եւ Եվրամիության այդ հարաբերությունների այդ լավացումը, ասում են, որ դա Հայաստանին ոչ մի բան չի տալու, օրինակ Էդուարդ Շարմազանովը խոսում է, ասում է Հայաստանին Եվրամիության այս համագործակցությունը ոչինչ չտվեց։ Երևի թե այն զենքերը, որոնք Հայաստան են բերվելու եւ գնվել են արդեն ու գալու են Հայաստան եւ երևի թե կեսը արդեն եկել ա ու գտնվում է Հայաստանում, Էդուարդ Շարմազանովի քաղաքական հայրիկ Սերժ Սարգսյանն էր բերել, այլ ոչ թե Մակրոնի հետ ունեցած մեր լավ հարաբերություններն էր դա ստեղծել մեզ համար։ Եվրամիության այդ համագործակցության շանսեր եղել են միշտ, Ռուսաստանը չի թողել, բայց Հայաստանը չի ասում մենք Ռուսաստանից կտրվում ենք, Հայաստանը ասում է հապկը մեզ արհամարեց, մենք հապկի նիստերին չենք մասնակցելու, որովհետև իմաստ չենք գտնում, որովհետև այդ կառույցը իմաստազրկված կառույց է եւ անիմաստ են երկրների նախագահների հավաքները, նրանք ժամանակ են տրամադրում այդ կառույցի շրջանակներում, հանդիպում են, քննարկումներ են անցկացնում, բայց իմաստ չունի այդ կառույցը ընդհանրապես։ Այդ կառույցը իմաստազրկվեց, երբ որ Ադրբեջանը կրակում էր Հայաստանի սահմանների ուղությամբ եւ ոչ մի ձայն դուրս չէր գալիս այդ կառույցից, այդ կառույցի իմաստազրկվեց, երբ որ ադրբեջանական իշխանությունները իրենց զորքերը մտցրեցին Ջերմուկի ուղությամբ 3 կիլոմետր ներթափանցեցին Հայաստանի Հանրապետության տարածքը եւ ոչ մի քայլ չիրագործվեց այդ կառույցի կողմից, ու մենք նստած սպասենք, որ այս կառույցը մի բան անելու է։ Լեռնային Ղարաբաղի ամբողջական հանձնումը ապահովեց ռուս խաղաղապահը, եւ կը խաղաղապահ ասելով մի նկատի ունենք Ռուսաստանի Դաշնության իշխանությունը, քաղաքական ղեկավարությունը, իրենք որոշել են, որ խաղաղապահը ոչ մի բան չպետք է անի այն դեպքում, երբ որ Ադրբեջան հարձակվի հայ խաղաղ բնակիչների վրա, խաղաղապահն էլ ոչ մի բան չի արել նման հրահանգներ ստանալուց հետո, ու մեզ քննադատում են Եվրամիության այդ համագործակցության համար։ Մենք չենք ասում, Ռուսաստանը մեր բարեկամը չէ, հնարավոր է բարեկամը չէ, եւ գործողությունները ցույց են տալիս, որ այո, բարեկամը չէ, բայց մենք չենք ուզում Ռուսաստանից կտրվել, քանի որ Ռուսաստանի հետ համագործակցության այլ տարբերակներ կան, որոնք աշխատում են, դա չի վերաբերվում ռազմաքաղաքական համագործակցության, դա վերաբերվում է միայն տնտեսական հարաբերություններին, ինչը որ Ռուսաստանի հետ պահպանելը շատ կարևոր է, բայց այսօր Հայաստանին Եվրամիության պետությունները ասում են, բարձրացրեք ձեր ապրանքների որակը, մտցրեք եվրոպական շուկաներ, ավելի ֆինանսապես հարուստ շուկաներ, ավելի թանկով կվաճառեք եւ բնականաբար Հայաստանի արտադրողներին դա ավելի ձեռնատու կլինի, եթե շուկաները բացվի մեզ համար։ Շատ արտադրողներ իրենք հանգիստ մուտք են գործել եվրոպական շուկա, առանց սպասելու, որ Հայաստանը եւ Եվրամիությունը կխորացնեն իրենց միջև հարաբերությունները։ Ֆրանսիան Հայաստանին զենք է վաճառել մի քանի տեսակ զենքեր, եւ անվտանգության խորհրդի քարտուղարը նշում է, որ Ֆրանսիան միակ պետությունը չի լինելու, որ Հայաստանի զենք վաճառի, Հայաստանը 5-6 երկրներից պատրաստվում է զենք գնի, եւ չուզողի աչքն էլ պետք է հանի, Ադրբեջանը դրա համար է հիստերիայի մեջ, ինք չի կարողանում համակերպել այն մտքի հետ, որ Հայաստանի օթերը բացվել է, Ռուսաստանից թեքել ենք մեր երեսը դեպի արևմուտք, ու արևմուտքը մեզ ասում է, մենք քեզ օգնելու ենք, դու չպետք է ունենաս զենքի խնդիր, մենք չենք կռվելու քո տեղը Ադրբեջանի դեմ, բայց դու ունենալու ես հավասարը հավասարի զենքեր։ Եվ կան այնպիսի նաև զենքեր, որոնք Ռուսաստանն էլ կերազի ունենա, Թուրքիան էլ կերազեր ունենար, Ադրբեջանն էլ, եւ այդ զենքը մենք ենք ձեռք բերում, եւ այստեղ ռազմական բալանսը ապահովվում է, Ադրբեջանը խելոք որոշում է, որ ինքը Ջերմուկի տարածքից հետաքաշվում, խելոք որոշում է, որ անկլավների հարց չի քննարկվելու, եթե քննարկվեց ինքը նաեւ Արծվաշենը մեզ պարտք, եւ
Իհարկե, Լեռնային Ղարաբաղ ժողովրդի հարցն ամնում, այս հարցը միայն կարող է լուծել Եվրամիությունը կամ ՄԱԿ-ը, եթե շատ ցանկություն ունենան։ Եվ այսպես, Ֆրանսիան իր ամբողջ զինանոցը բացել է Հայաստանի առջև ու Հայաստանը սկզբում գնում է հակաօդային պաշտպանության համար զենքեր, բայց դա վերջնակետ չի դնում այդ գործընթացին, այդ գործընթացը սկսել էր պետք եւ դա սկսված է, եւ ֆրանսիական զենքերը մտնում են Կովկասյան տարածաշրջանը, ինչը որ բացառիկ երևույթ է։ Սովետական միության նախկին պետություններից ոչ մի պետություն ֆրանսիական արտադրության զենքեր չունի։ Հնարավոր է միայն ունենա Վրաստանը, եւ մենք լինենք Վրաստանից հետո, բայց այստեղ կարևորագույնը այն է, որ Վրաստանը ինքը լավ հարաբերությունների մեջ է իր հարևան պետությունների հետ, նույնիսկ իր թշնամական Ռուսաստանի հետ ինքը պատերազմական իրավիճակում չի գտնվում, այսինքն անվտանգություն ապահովելու խիստ կարիք այս պայդրությամբ իրենք չունեն, բայց մենք ունենք դա 30 տարի է, չենք կարողանում այս հարցերը կարգավորել ռուսների հետ, օրինակ Ռուսաստանը $400 միլիոն զենք պետք է մատակարարեր Հայաստանի, ինչը որ մինչև այսօր չի արել, բայց $400 միլիոն Ռուսաստանին ուղարկվել է, սանկցիաների մասին են մտածում ռուսները, սանկցիաներ, որոնք կարող են Հայաստանում սահմանափակել իհարկե գազի ներգրումը, դրա գնի հետ կապված նաև փոփոխություններ, բենզինի գնի հետ կապված փոփոխություններ, իհարկե տարածաշրջանային երկրների ցանկը, որ բացում ես, եւ մանավանդան երկրները, որոնք կեղծ օրակարգով գտնվում են մեկ կառույցի ներսում, օրինակ Եվրասիական տնտեսական միությունում, այդ երկրներում Հայաստանի բենզինի գինը ամենաբարձրն է, ինչը որ խայտառակություն է։ Հայաստանի ժողովուրդը բենզինի համար վճարում է ավելի թանկ, քան մնացած պետությունները, եւ այդ թանկությունը իհարկե չնչին չէ, ամենախոշոր տոկոսներով մենք ուղակի խայտառակ գին ենք վճարում բենզինի համար, թե դրա մեղավորությունը մատակարարողներին է եւ վաճառողներին է, ՊԿ-ը պետքա իհարկե պարզաբանում ներկայացնի հայ ժողովրդին։ Ստացվում է հետեւյալը. Ռուսաստանից դու երբևիցե չես ստացել ռազմական աջակցություն, տնտեսական ինչ-որ կառույցի մեջ է գտնվում, բայց տնտեսապես եւս համագործակցությունը թերի է ընթանում եւ քեզ էլի մի աչքով են նայում, քեզ էլի վերջին շարքում են նստեցնում եւ այդքան էլ բանի տեղ չեն դնում քո պետությանը, ստիպված դուրս ես գալիս այդ կառույցներից, փնտրում ես նոր աջակիցներ, տարածաշրջան կմտնի Ֆրանսիան, Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան, այս պետությունները պետքա սպասեն, որ տարածաշրջանում էական փոփոխություններ կլինի Ֆրանսիայի ձեռքով, եւ Ֆրանսիան տարածաշրջան է մտնում սեփական